Երբ ծնվում են ձեր երեխաները, միակ բանը, որ դուք ուզում եք, որ իրենք երջանիկ լինեն, ամբողջական երջանիկ լինելու համար հետաքրքիր հետազոտություն ունի Հարվարդը, որ եթե փոքր ժամանակ լավ չես սովորել մաթեմատիկա և ընդհանրապես լավ չես սովորել, մեծ տարիքում ունես ներվային պրոբլեմներ, լավ չես զգում, լավ չես, երջանիկ չես։ Նայ նապաստակն ա, նապաստակն ա։ Վերջին 5 տարում անձամբ ես 10 հազարից ավել ծնողի հետ եմ խոսել և կարողացել եմ նրանց տալ ճիշտ ուսուցիչներ։ Մեր թիմով փորձել ենք ուղղորդել այնպես, որ երեխաները լավ սովորեն։ Եվ ուրեմն այնպիսի փորձ ա ինձ մոտ կուտակվել, որ արդեն կարող եմ նաև կիսվել ձեզ հետ։ Հետաքրքիր թվեր կան և վախենալու վիճակագրություններ կան Ամերիկայի հետ կապված, օրինակ, որ 75%-ը երեխաների մաթեմատիկայի քննությունը չի կարողանում տալ middle school-ի վերջում։ Եվ Ամերիկայի բնակչության մոտ 80%-ը չի կարողանում վճարել իր տան համար, որպեսզի կարողանա տուն առնել, տուն գնել չեն կարողանում, կամ մոտ 75-80%-ը կրեդիտ քարտերը չի կարողանում փակել։ Այսինքն, այս երևույթները իրար հետ փոխկապակցված են ու ժամանակը երեխաների սովորելու հիմա է։ Ու եթե դուք ունեք երեխաներ և կարծում եք մյուս տարի կսովորեն, դե լավ, մյուս տարի, դե լավ, ամառը թող չսովորեն, ոչ, ամառը հենց ամենալավ ժամանակն է, որ իրանք սովորեն։ Ես հրավիրում եմ ձեզ, որպեսզի ձեր երեխաները սովորեն մեզ մոտ, եթե դեռ այդ քայլը չեք արել։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ այս տարիների կուտակված փորձը մեզ շատ օգնում է, որպեսզի անպայման տանք ձեզ հոյակապ պրոֆեսիոնալ ուսուցիչներ, հոգատար ուսուցիչներ, որոնք որ վստահորեն այնպես կանեն, որ երեխաները սովորեն, կմոտիվացնեն ձեր երեխաներին, կփորձեն ամեն ինչ անել, որ երեխան սովորի։ Նաև իհարկե այն գները, որովհետև դուք նման ուսուցիչներ վարձեիք Ամերիկայում, դա իհարկե շատ թանկ կլիներ, 2-3 անգամ։ Գրանցվեք մեր դասատու հարթակում, ինչպես նաև մենք ունենք մաթեմատիկայի դպրոց։ Learn it in Fibo School. Կարող եք սովորել և ամռանը որպես extra curriculum, և կարող եք սովորել աշնանը միշտ։ Սովորեք հիմա, որովհետև հետո կարող է մի քիչ ուշ լինել։